2014 թվականը Նոր Նորքի հայրտած տանում շամարտի խմբակի մարզիկների համար բացառիկ է։ Գրեթե ամեն ամիս մարզիկները ոչ միայն մասնակցում են միջազգային մրցումների, այլև գրավում առաջին տեղեր։ Տարիներ առաջ, երբ ձևավորվեց մի խումբ, մի թիմ, որը հանրապետական մրցաշարում թիմային Նորաստղի գավաթ կոչվող մրցումներում գրավեց առաջին տեղը։ Հենց այդ ժամանակ ձևավորվեց այն թիմը, այն լիդերների խումբը, որը իր հետևից տարավ մի շարք մարդկանց։ Հայաստանի մարտի 5-ից 6-ը կայացած առաջնությունում Նոր Նորքի հայրտած տան 4 մարզիկ չեմպիոն դարձան։ Մեկը գրավեց երկրորդ տեղ։ Այս հաղթարշավը շարունակվեց ապրիլ-մայիս ամիսներին։ 14-ից 15 տարեկաների տարիքային խմբի թիմային առաջնությունում ըմբիշները գրավեցին առաջին տեղը, ստացան գավաթ, իսկ անհատական մրցաշարում 3-ը դարձան չեմպիոն, 2-ը գրավեցին 3-րդ տեղը։ 18-ամյա Վահեն ավելի քան 9 տարի զբաղվում է ըմբշամարտով։ Մասնակցել է ավելի քան 50 մրցումների, ունեցել է հաղթանակներ եւ պարտություններ։ Հասկացել եմ, որ մարդ պարտությունների վրա էլ է սովորում, ընդհանրապես, եթե պարտություն չունենաս, հաղթանակ չես ունենա։ Այսօր ըմբշամարտի խմբակ հաճախում է ավելի քան 100 մարզիկ։ Տքնաջան մարզումներին դիմանում են միայն ամենահամբերատարներն ու նվիրյալները։ Մարզիչների կարծիքով այստեղ նպատակը ոչ թե չեմպիոն, այլ լիարժեք քաղաքացի դառնալն է։ Երեխան կայանում է ոչ միայն սպորտի մեջ, այլ առօրյա կյանքում, եւ մենք աշխատում ենք ամեն ինչը, ինչ որ մենք սովորեցնում ենք մեր դահլիճի պատերից ներս, փորձում ենք անենք ամենը, որ իրանք կյանքում էլ օգտագործեն դա։ Այժմ մարզիկները պատրաստվում են Եվրոպայի առաջնությանը։ Հունիսին եւս միջազգային ասպարեզում կհնչեն Նոր Նորքի հայրտած տան սաների անունները։ Ստելա Գևորքյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։